Ադրբեջանական քարոշչամեքենան հերթական կեղծ թեզն շրջանարության մեջ դրել հայտարարելով Շուշիում եւ Ագնայում ցանգվածային մասունքերի հայտնաբերման մասին։ Ստեփանագերտից արձագանքում են նրանք, որոնք անհետ կորած հարազատներին փնտրում են արդեն 3 տասնամյակ։ Մենքեր ասում ենք՝ գույցը մեր հայրենն է, գույցը մեր տղաներն են, մեր ամուսիներն են, մեր եղբայրներն են, մեր զավակներն են։ Ադրբեջանը մենակ չի, 1000, 1000 ու մի ձեւի կեղծիկներա ներկայացնում իրancs կատարած անթատ խոչընդոտությունները մեզ վրա է դնում դոլար դեպքում մենք ելենք պահանջում մենք ելենք պահանջում ամբողջ աշխարից միջազգային կազմակերպություններից Փաստը դեպի բացակայությունը սակայն չխանգարեց, որ Բաքվում հայերին մեղավոր նշանակեն ու անգամ քրեական գործեր հարուցեն։ Այնու որ ադրբեջանական լրատվամիջոցներում տարածված հ հապարակումները գրում են հարուստ ճակամ բնույթ, ակները չապացուցված փաստերից վստահեցնում է կենսաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Լևոն Եպիսկոպոսյանը։ Այսօր գիտություն այնքան է զարգացած, որ այդ հարցերին շատ հստակ եւ շատ կարճ ժամանակակար շրջանում այդ հարցերին կպատասխանի։ Միա Կամոսիչ տարբերակը կգլնի այն դեպքում, եթե այդ արդյունքները ստացվեն, մեր մասնակցությամբ, այսինքն հայկական կողմի մասնակցությամբ, ադրբեջանցիների մասնակետների մասնակցությամբ եւ օտար երկրյա մասնակետների մասնակցությամբ։ Արցախյան առաջին պատերազմից հետո հայկական կողմը 777 անհետ կորած ունի, ընդ որում միայն 250-ը ազատամարտիկ։ 1994 թվականի մայիսի 12-ից հետո երկու տեղ սկսվեցին ヴォронոգական աշխատանքները, հայտնաբերված մասունքները ադրբեջանը չերընդունում։ Բազմիցս անգամ ադր գնացել ենք Բանակցություների ղարբյան դիտարածքում աղդամից մի քիչ ներքևա մի 31 կիլոմետր Ադրբեջանական կողմը ինչքան եկել էր, ինչ ասել է էինք, մենք անգամ գտել ենք իրանցը ասմե չենք վերցնի։ Ադրբեջանական կողմը չեր համաձայնվում ոչ մի voskoryan-ն չեր լսում։ Որևէ հետև նրանք իրանց հազազատներին խապել են, որ բոլորը ողջ են։ Լևոն Եպիսկոպոսյանի խոսքով ապացույց կարող է լինել միայն այն դեպքում, եթե մեր վստույգ տվյալներ այդ մասունքների ռասայական և էթնիկ պատկանելীয়ության վերաբերյալ հիշեցնում է տարիներ առաջ եւս եղել է նման դեպք, երբ ադրբեջանական խարոշչամեքենան տեղակատվական դաշտը ողողում էր նման պատմություններով։ Սրանից միտաս 11 տարի առաջ, երբ Գուբայում ադրբեջանցիները հայտնաբերեցին թաղում, զանգվածային թաղում և վերագրեցին դա հայերին, այսինքն սպանությունը վերագրեցին հայերին, եւ իբր թե այնտեղ թաղված էին հрьяներ, եւ դա կարոշյական, այսպես ասած, նպատակով բավականին երկար մեխանիտարիա օգտագործվեց, բայց քանի որ չկար սույն կապացույցներ, այսպես ասած, դեռաբար այդ կարոշյական նյութը մարեց իր կարևո, կարեվություն կարևորությունը, իր հրատակությունը չի բացարձվում որ Բաքուն կփորձի արաջկայում աշխարհին զարմացնել այսպես ասած նոր հայտնագործություններով Անյա Վանեսյան Վլադիմիր Հոլովչենկո Orlada Takan